Բարձրաց սարկիրակի եթերևոր վատ հեման իմ այսօրվա հյուրը հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն է։ Բարձրաց պարոն Մեհրաբյան։ Բարձրաց պարոն Իսրայելը, շնորհակալ եմ հրավերին։ Ես հենց շնորհակալ հրավերին ընդունելու համար։ Պարոն Մեհրաբյան, խոսենք Արցախից, իրադարձությունները բավական արագ են զարգանում Արցախի շուրջ, բայց հանգուցալուծում այդպես էլ չի գտնվում, ինչ է կատարվում Արցախի շուրջ։ Հաստատության այնիշ տեղի ունենում Արցախում։ Պետք է գնահատել որպես համատեղ ռուս-ադրբեջանական բլոկադա, որի արդյունքում 120 000 հայեր հայտնվել են պատանդի կարգավիճակում, սակայն նրանք միայն պատանդներ են։ Թիրախը այս գործողություն Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ այդ թիրախավորումը իրականացրել են Պուտինի և Ալիևի ռեժիմները համատեղ, հենվելով իրենց ուրեմն ընդհանուր շահի հստակ ամրագրված, փաստաթղթավորված ընդհանուր շահի ուրեմն հիման վրա։ Այո, Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը ջանքեր են գործադրում այս շրջափակումը ճեղքելու ուղղությամբ, սակայն մենք տեսնում ենք, որ այդ ջանքերը բավարար չեն, համարժեք չեն, որովհետև, ինչպես հայտնի է բժշկությունից, եթե դուք առաջնորդվում եք սխալ ախտորոշման, ապա ձեր բուժման պլանը չի աշխատում։ Շատ պարզ։ Մենք տեսանք Արցախի նախագահի մի հարցազրույց, մի 45 րոպեանոց, հետո մի 25 րոպեանոց ու վերջ, որ նստեյության զուրկեր քաղաքական բովանդակությունից։ Որն էր մեսիջը այդ ուղերձի, նաև հարցազրույցի, կարծիքները տարբեր են, արձագանքները տարբեր են իհարկե։ Ընդհանուր առմամբ, դա քաղաքական ելույթ չէր, դա նվնվոց էր, դա քաղաքական գնահատականներ չէր պարունակում, համապարփակ, այլ շատ սելեկտիվ, լոզունգային, այսպես, կլիշեավորված, ոչինչ չասող, որևէ գործողության չդարթող, մի քիչ էլ մունատ, որում տեղ-տեղ նաև անհասց է, և պարշի դրանից ուտեղ Ադրբեջանը ինչ միայնակ է արել այդ կամանը, այդ փակ լաչինի միջանցքում միայն ադրբեջանական անցակետն է, ուրիշ հանգամանք այնտեղ շոշափելու ենթակա չէ, թե հնդկական կովի կարգավիճակ ունի, նույնիսկ սիգնալ տալ չի կարելի։ Այո, դա ռուս այսպես կոչված խաղաղապահներն են, որոնք համաձայն եռակողմ հայտարարության նոյեմբերի 9-ի պետք է բացառիկ կերպով վերահսկեին Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ և երաշխավոր էին այդ միջանցքի երկկողմանի ուրեմն անխափան գործունեությունը և ազատությունը, հա՞, դրա մասին ոչ մի խոսք, և սա բերում է այսպես ոչ ադեկվատության մի այսպես դոմինոյի էֆեկտի, հա՞, ըստեյության չեն հնչեցվում գնահատականները, թե ինչ է պետք դրա համար և ինչը այլևս պետք չի, մասնավորապես այն, որ մենք գործում ենք փաստորեն չկարողացող Ռուսաստանի հետ, և դա հանգեցրել է ճգնաժամի, հետևապես ռուսական չկարողացող կոնտինգենտը այլևս չի ապահովում այն ֆունկցիաները, որը նա ստանձնել է իրենց նախագահի ստորագրությամբ, մեզ պետք է
կարողացում կոնտինգենտ համապատասխան մանդատով բնականաբար միջազգային, որը իզորու կլինի հանգուցալուծել այդ իրավիճակը։ Սա աստելություն։ Քաղաքական մասով մենք պետք է հասկանանք, մենք մեր բոլոր ակնկալիքներն այսօր կապված են արևմուտքի կարողությունների հետ, իսկ արևմուտքն անկասկած այդ կարողություններն ունի, սակայն մենք հասկանում ենք, որ հիմքում հարցի այն իրավիճակը, որ ստեղծվել է, դա ունի քաղաքական պատճառներ և հետապնդում է քաղաքական նպատակներ, ինչի մասին ոչ Հայաստանի Հանրապետությունը և ոչ Արցախի Հանրապետությունը պաշտոնական մակարդակով չեն արձանագրել։ Ես նաև ուզում եմ հիշեցնել Հայաստանում, ուրեմն Հայաստանի փոխարտ գործնախարարի խայտառակ ելույթը մակում, ոչ ադեկվատ ելույթը մակում, և մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, հիմա էլ ուզում եմ պանդել, որ պետք է ծառայողական հետաքննություն անցկացվի, թե ինչպես է ծնվել այդ ելույթը և որքանով է այն արտացոլում Հայաստանի Հանրապետության պաշտոնական քաղաքականությունը, և նման անձանց ընդհանրապես այլևս չներգրավեն նման հարցերի մեջ, որովհետև երբ վարչապետը խոսում է ցեղասպանության վտանգի մասին, ապա այնտեղ զանգվածային վայրագությունների է դա ընդհանրապերածում, որը իր մեջ իրավական որևէ բովանդակություն և հետևանքներ չի ենթադրում։ Բացի դրանից, դա ոչ թե փոխարտ գործնախարարի ելույթ էր, այլ օմբուդսմենի ելույթ։ Իսկ մենք ունենք օմբուդսմեն, Արցախն էլ ունի օմբուդսմեն, շատ լավ օմբուդսմեններ, և այդ ելույթը հենց իրենց գործառույթներից էր բխելու, փոխարտ գործնախարարը, արտգործնախարարությունը պետք է զբաղվի արտաքին քաղաքականությամբ, իսկ արտաքին քաղաքականությամբ զբաղվել նշանակում է խոսել շահերից, հիմնվելով շահերի վրա, հետապնդելով շահեր, այլ ոչ թե միայն նվնվալ, թե սոված ենք, չի ուսեր, սա կորցրած հնարավորություն էր, և եզրափակելով ասելիքս ուզում եմ շեշտել, որ Լաչինի միջանցքը բացել ունովված արևմտյան ջանքերը ունեն գին, որը մենք պետք է վճարենք։ Որն է այդ գինը, որ այդ բացված միջանցքով պետք է ռուսները դուրս գան Լեռնային Ղարաբաղից, որովհետև նրանք այլևս այնտեղ անելիք չունեն։ Այս իրավիճակը դրա լավագույն, ուրեմն, ապացույցն է, որ նրանք այնտեղ անելիք չունեն, անելիք ունենալու կարողություն չունեն, անելիք ունենալու ցանկություն չունեն և անելիք ունենալու բարոյական իրավունք չունեն, որովհետև հնարավոր չի մի տեղ լինել ամենօրյա ռեժիմով ռազմական հանցագործություններ գործող, ամենօրյա ռեժիմով մարդկության դեմ հանցագործություններ գործող, մանկապիղծ, սանհանգույց թալանող, բայց այստեղ լինել խաղաղապահ, կամ կոչվել նույնիսկ խաղաղապահ, սրանից մեծ անբարոյականություն ես ուղղակի չեմ կարող պատկերացնել։ Հետևաբար ամեն ինչը պետք է բերել համապատասխանության ձևավորված առկա իրավություններին։ Ահա այս գինն է, որը պետք է մենք վճարենք, որովհետև հակառակ դեպքում պատկերացրեք, իրենք ջանքեր են գործադրում, որ Լաչինի միջանցքը բացվի, որպեսզի դուք շարունակեք ձեր դարավոր բարեկամությունը ձեր դարավոր բարեկամի հետ, դուք հիմարի տեղիք ուզում դրեք արևմուտքին, դուք հիմար չէ։ Պարոն Մերաբյան, Արցախում նաև ներքաղաքական տեղաշարժեր են տեղի ունենում, մասնավորապես ազգային ժողովի նախագահ, նոր նախագահ ընտրվեց, և հիմնականում այն ուժը, որը ընդդիմություն է համարվում, հատկապես Հայաստանում նկատի ունեմ դաշնակցությունը, որքանով դա կփոխի իրավիճակ, և արդյոք սա կարող ենք ենթադրել, որ սկիզբն է իշխանափոխության Արցախում։ Շատ վատ բան է տեղի ունեցել,
Աստեղության պարոն Նորայիկ Հարությունյանը իր մանդատից չբխող գործողություն է կատարել, իր մանդատը outsourcing-ի հանձնելով, այսինքն պատվիրակելով մի խմբի, որը չունի ժողովրդի քվե, և ըստ էության հրաժարվել է իր քաղաքական, հանձինս իր քաղաքական ուժի ժողովրդի քվեով պայմանավորված մանդատից։ Ինչը տեղի ունեցել, մարդիկ գնացել են, քվեարկել են, ընտրել են նախագահ Արայիկ Հարությունյանի պարլամենտական ընտրություններին, ձայն են տվել Արայիկ Հարությունյանի գլխավորած կուսակցությունը, որպեսզի նայել հենց մարդնշանակի որպես պարլամենտի ղեկավար, որովհետև եթե նրանք ուզենային դաշնակցական ղեկավար, նրանք չէին տա այնքան ձայն, որ այդտեղ լիներ երկու պատգամավոր, չէ՞։ Սակայն տեղ է ունենում մի գործարք ներկա նախագահի և նախկին նախագահների միջև։ Մի նախկին նախագահ էլ կա, որը հետո Հայաստանի նախագահ դառավ, նրա անունը չեն տալիս, չնայած ես լուրջ հիմքեր ունեմ մտածել, որ նրա հետ էլ է ևս համաձայնեցված, նաև երևանյան դաշնակների հետ է համաձայնեցված, որոնք էլ հենց խոսում են այդ համաձայնության մասին, հա, և մեծ հոգաբար այսպես ընձեռնում են իրենց հավանությունը, հա։ Արդյունքում մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք, ինչ նպատակը ո՞րն է այդ դեպքում այդ համաձայնության լափամանի փրկության խնդիր է լուծված այնտեղ, ուրիշ ոչ մի խնդիր, զուտ մորթապաշտական շահեր է այս ամենի հիմքում, որը կապ չունի հասարակության իրական շահերի հետ, հա, և այս ռուսական հովանոցը, որ այնտեղ կա, հենց դրա երերալն է, որ ցնցումների մեջ է գցել այդ ուրեմն խմբակին, որը մասն է այն կազմակերպված քրեական խմբավորման, որը իշխում էր Հայաստանում 20 տարի և բերեց հասցրեց այս հրցանամասին ախորը։ Եվ Հայաստանում նրանք զրկված են այլևս այդ լծակներից, սակայն ինչ-որ բաներ փորձել են պահպանել այնտեղ։ Մեծ ցավ եմ սա ասում, որովհետև սա շատ մեծ վտանգ է ստեղծում Արցախահայության համար, և ես ողջունում եմ առիթն օգտագործելով, և իմ համերաշխությունն եմ հայտնում այն ակտիվիստներին, ովքեր նախաձեռնել են համաժողովրդական շարժում Արցախում, ուղղված իրենց իրավունքները պաշտպանելու։ Հա, ընդ որում իրավունքները պաշտպանելուց ոչ միայն Ադրբեջանի մարդակերներից, այլև տեղական տականքից, որը դաշնակցում է Ադրբեջանի և Ռուսաստանի հանցագործ ռեժիմների հետ, ի հաշիվ ժողովրդը, և փաստորեն ինչ ուզում, ոնց ուզում անում, այսինքն ժողովրդը իրենց, որ քվե է տվել, դա ծալում դնում են մի կողմ, և ինչ ուզում, ոնց ուզում անում են, ով եք դուք, հա։ Պարոն Մեհրաբյան, երեք առաջորդվանից Հայաստանում իհարկե եկավ այսպես փոքրիկ խմբակ, որոնք իրենց հրճակեցին խաչակիրներ, շարժում սկսեցին Երևանում մի փոքր, հետո ուղևորվեցին Կորնիձոր, իբր Լաչինը բացելու ուղությամբ ընդհանրապես այս գործողությունը ես կմեկնաբանեք, թե ոնց որ ավարտվեց, ընդունեցինք իգիտություն, որ տենց բան է եղել, դա որևէ հետևանք չունեցավ և չէր էլ կարող ունենալ դեպքերի ընդհանուր տրամաբանության վրա, անցավ գնաց, առայժմ այսքանը։ Պարոն Մեհրաբյան, տեսեք,
Տապալվեց երկու բանակցության փորձ Ստեփանակերտի եւ Բաքվի միջև։ Բաքուն մեղադրեց Ստեփանակերտին, Ստեփանակերտը Բաքվին։ Այդուամենայնիվ այդ բանակցությունները որքանով են իրատեսական, հնարավոր է որ կարան թե ինչն է խանգարում այդ բանակցությունների կայացմանը։ Այո, միանգամայն իրատեսական են, սակայն այդ բանակցություններին խանգարում է մի քանի բան։ Ինչն է խանգարում։ Նախ եւ առաջ այսօր երբ պարոն Արայիկ Հարությունյանը խոսում է տարաձայնությունների մասին Երևանի հետ, իր ունեցած, բայց չի խոսում իր սիրելի Պուտինի հետ իր տարաձայնությունների մասին, մի կողմից, մյուս կողմից, ինչ տարաձայնություն է Հայաստանի հետ. Հայաստանը եւ Ադրբեջանը Պրահայում Ֆրանսիայի նախագահ Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ հասան պայմանավորվածության, որ փոխադարձաբար հենվելով 91 թվականի Ալմատիի դեկլարացիայի դրույթների վրա, որը արդեն 91-ին էլ ստորագրվել է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ճանաչում են փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականություն։ Այդ պայմանավորվածություններ, որ թույլ տվեց, որպեսզի Հայաստանը, որը արդեն իսկ պրոբլեմ ուներ իր տարածքային ամբողջականության վերականգնման եւ պրոբլեմ ունեն ինչ այս պահը, եւ այդ պրոբլեմը կարող էր խորանալ եւ Հայաստանի շատ մեծ տարածքներ հայտնվեին թշնամու հսկողության ներքո, հենց այդ պայմանավորվածությունն էր, որ հնարավոր դարձրեց, որ Հայաստանում հայտնվեն եվրոպացի դիտորդներ։ Սա այն է, ինչ ցնցումների մեջ գցեց Ռուսաստանը, մինչև հիմա ցնցվում են, եւ մենք տեսնում ենք, որ մի Բաքվից էլ էլի այդ հարցով ինչ-որ տես կախկանձներ են գալիս, եւ տեսնում ենք, որ Ադրբեջանը, այո, ամեն ինչ անում է խուսափելու համար, դարպես արևմտյան ներկայությունից տարածաշրջանային, արևմտյան մասնակցությունից տարածաշրջանային պրոցեսները, որովհետև Ադրբեջանն ամեն ինչ անում է, որպեսզի հարցը տեղափոխի ուժային դիմակայության հարթություն, որտեղ նա ունի ակնհայտ առավելություն եւ այնտեղ ռեալիզացնի իր առավելություն։ Բնականաբար ներհաշվում։ Ինչ է մեզ ձեռնտու։ Ուղի խակառը, որպեսի հարցը թույլ չտանք տեղափոխել ուժային, ուրեմն դիմակայության հարթություն։ Եվ հարցերը պահենք այն հարթության վրա, որտեղ գործում են եվրոպական կանոններ, որտեղ գործում է իրավունք, որտեղ գործընթացները, ուրեմն պատշաճ կերպով թափանցիկ են, բացառում են գործարքներ, հա, խոսքս անպարկեշտ գործարքների մասին է, եւ ապահովում են շատ թե քիչ բարեխիղճ երկխոսություն։ Ահա սա է, ինչ ենթադրվում էր Ստեփանակերտ Բաքու միջազգային, ուրեմն, հովանու ներքո խոսակցություն։ Ազնվորեն պետք է ասել, որ գտնվելով նույնիսկ ռուսական մի անպատկերացնելի ճնշման ներքո, այնուամենայնիվ Արցախը շատ կոնստրուկտիվ մոտեցավ այս ամենին, սակայն դեռ առաջի հանդիպումը, դեռ ուրեմն պայմանավորվածությունները չէին վերջնականացել, Ադրբեջանն առաջինն էր թռավ այդ խոսակցությունից եւ սլակները շրջեց Արցախի դեմ։ Հիմա ցավոք սրտի Արայիկ Հարությունյանը կարող էր այդ շանլապը թափել Ադրբեջանի վրա, սակայն դա չարեց, որովհետեւ ռուսները դեմ են այդպիսի խոսակցությանը։ Ռուսները այսօր ճնշում են գործադրում, որպեսի Արցախը գնա բանակցությունների Բաքվի հետ Ադրբեջանի տարածքում։ Սա է տեղի ունենում։ Ադրբեջանը չի ուզում եվրոպական հարթակում հանդիպումներ Արցախի հետ, որովհետև
նա ուզում է միայն Ադրբեջանի տարածքում, որովհետև շատ մեծ վախ ունի, որ խոսակցությունը եվրոպական հարթակներում դա համարժեք է հարցի միջազգայնացմանը կամ վերամիջազգայնացմանը, հա, իրենց տրամաբանության մեջ դա գալիս է, ջնջում է նրանց ռազմական հաղթանակի այդ պատուգները։ Դու գիտեք ինչ, այս ամենը ունի մեկ բան ասել, նախ եւ առաջ Արցախն իր դիրքավորման մեջ, այո, պետք է հիմնվի այն պայմանավորվածության վրա, որը ձեռք են բերել Երևանը եւ Բաքուն, Պրահայում, որովհետեւ եթե Արցախը դրան դեմ է, ինչ է առաջարկում, հա, պետնախարարն էլ հորդորում է Երևանին, չգիտեմ ես չանել ինչ անել, այսինքն որ ինչ լինի, դուք ուզում եք հիմա սանձազերծել մի պատերազմ, շատ լավ իմանալով, թե դա ինչ հետևանքներ է ունենալու, ճիշտ եմ հասկանում, երկրորդը, այդ ինչ ակնարկներ են, հա, որ դե Հայաստան-Ադրբեջան կոմունիկացիաների ապաշրջափակման պայմանավորվածությունը չի կայանում, դրա համար էլ Լաչինի միջանցքը փակ է։ Այսինքն, տղա ջան, ոստ է, այդ կոմունիկացիաների ապաշրջափակումը ռուսական ճանապարհով նշանակում է ռուսների վերահսկողություն Հայաստանում ասված կոմունիկացիայի վրա, դա նշանակում է միջանցք։ Այսինքն դու ասում ես նույն բանը, ինչ որ ասում է Ադրբեջանը, ես ճիշտ հասկացա։ Ուրեմն չի լինելու միջանցք, ծոծրակները կտեսնեք, միջանցքը չեք տեսնի։ Հայաստանի Հանրապետության տարածքը սակարկության քննարկման առարկա լինել չի կարող։ Հայաստանի սուվերենությունը, Հայաստանի ժողովրդավարությունը, այն ինչ որ Պոլի շուրի եք վերածել դուք ձերմոտ, ձեր սիրելի Ռուսաստանի նման և ձեր հակառակորդ Ադրբեջանի նման, որին դուք երկրորդում եք ես հարցում, ևս սակարկության առարկա լինել չէ կարող, մտներովդ չանցնի, չգիտեմ, Բակո Սահակյաններով կամ Արկադիկներով, չի լինել, էլի ամաս։ Եվ այս կեղտոտ խաղերը չբերե, չփաթաթեք մեր գլխին, եւ գնացեք ավելի խելոք բան մտածեք, խելոք բանը սա է, Լաչինի միջանցքը բացելու համար արևմուտքի ջանքերը ունեն եւ ունենալու են գին, այդ գինը ռուսները ռադելն են այնտեղից, այսօր մենք տեսնում ենք, որ արևմուտքի եւ այսպես կոչված գլոբալ հարավի երկխոսությունը տեղի ունենում այլևս առանց Ռուսաստանի, նույնիսկ այդ ձևաչափում, այո, առանց Ռուսաստանի, եւ այդ երկխոսությունը ներկա է եւ Չինաստանը, եւ Հնդկաստանը, եւ Արաբական Արևելքը, եւ Իրանը, բայց ոչ Ռուսաստանը, Կովկասում տենց բացառություններ, հա, ձեր գիշերային երազներում ցած ձեր աչքի ներեվացով եւս չի լինելու, մտներով չանցնի, այն նվնվոցները, չգիտեմ, դե պետք է դուք պայմանավորվեք իրար մեջ, չա չհասկացա, պատվերով համեր կա, հա, ով ու հետ պայմանավորվի եւ ինչի համար պայմանավորվի, չի պայմանավորվելու, մոռացեք, ուրեմն մենք խոսում ենք իրատեսությունից, բարոյս խելը, այո, խաղաղությունը իրատեսական է, Արցախի հայության իրավունքները եւ անվտանգությունը միջազգային երաշխիքների ներքո դա հասնելը եւս իրատեսական է, սակայն դա հասանելի է ոչ թե Ռուսաստանի հետ, Ռուսաստանի ներկայությամբ, Ռուսաստանի օգնությամբ, հա, այլ առանց Ռուսաստանի, ի հեճուկս Ռուսաստանի, Ռուսաստանին հաղթահարելով, իսկ քաղաքականապես, այո, իհաշի Ռուսաստանի, այո, իսկ դրա համար Հայաստանը պետք է մի քանի զուգահեռ ուղղակի շտաբ կարգով այդ
քայլերը ձեռնարկի։ Նախ պետք է Հայաստանը վերջնական իր համար որոշի եւ դրա մասին հրապարակային հայտնի, որն է բանակցային միակ հարթակ։ Եվ Ռուսաստանից այլևս հերրախոսազանգերին չպատասխանի։ Խովաև կոչվածների զվարթոցից հետ ճանապարհի տուն։ Շնորհակալություն, մենք ձեր կարիքը չունենք եւ չենք ունենալու այլևս։ Այս կողմերը չերևաս։ Երրորդը, մենք այսօր երբ տեսնում ենք, որ Հաագայի միջազգային քրեական դատարանի հիմնադիրներից մեկը, հա, այդ ամենաառաջին դատախազ Լուիս Օկամպոն խոսում է ցեղասպանության իրականացման արդեն ընթացող պրոցեսի մասին, նա պաշտոնաթող դատախազ է, սակայն իր պաշտոնավարման ընթացքում բազմաթիվ բռնապետերի է ուրեմն հետախուզում հայտարարել և հասել նրանց պաշտոնազրկման և շատերին տարել բանտ։ Հայաստանը պետք է իր համար հնարավորություն ստեղծի Օկամպոյի փաստարկները դնել գործող դատախազի սեղան, ընդ որում արդեն այսօրվանից այդ քեյսերը պետք է նախապատրաստվեն բոլոր այն ադրբեջանցի պաշտոնյաների դեմ, ովքեր սաղում են։ Իսկ դրա համար Հայաստանը պետք է շտապ կարգով առանց որևէ վերապահումների, որտեղ պարլամենտն արձակուրդում է, արձակուրդից նույնիսկ հետ պետք է բերի և արագ կարգով վավերացնի ուրեմն Հռոմի ստատուտ։ Մի քիչ էլ քիչ հանգստացել, մենք էլ չենք հանգստանում, շոգան մեր համար էլ է շոգ, ոչինչ, կարելի մի քիչ շոգել, ընդունեք, ես փաստաթուղթ տամ, սա է։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ հյուրը Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն էր, կհանդիպենք առայժմ։